հեռուստադիտող, հարգելի ինձ հետևողներ, Արցախում կրակոց կա, արդեն 2 տարի է Արցախում կրակոց կա, ոչ մի կրակոց չկա։ Արցախում Նիկոլի բերած խաղաղությունն է։ Ոչ մի կրակոց չկա Արցախում։ Այստեղ էլ այդ նույն խաղաղությունն է մոտենում։ Այն որ սահմանին ասում է կրակոց չկա, մեր վերևում ադրբեջանցի ասկյարներն են նստած։ Տղաներին էլ ասված է, հանկարծ տեղներիցդ զգուշ կշարժվեք, էլի։ Այն օր մի տղա ինձ տաքսու մեջ ասում էր, ասում էին բանա, փամփուշտները կգան, կհաշվենք, հա տեսեք։ Ծառայակից էր նախկին։ Արցախն էլ է հիմա խաղաղության մեջ, բայց այդ խաղաղությունը չի։ Հիմա նույնը սպասվում է Հայ։